Սպիտակաշենը կարմրավուն տանիքներով ավելի շատ գորշ, քան սպիտակ քարի չինաստներով գյուղ է Լեռնային Ղարաբաղի Մարտունու շրջանում։ Բնակավայրը սպիտակ են անվանել, քանի որ շրջակա լեռները սպիտակ քարի շերտեր ունեն։ Այստեղ 420 մարդ է ապրում։ Պատերազմից առաջ էլ գյուղի բնակչությունը այդքան էր։ Սպիտակ շենը շատ սևորեր է տեսել միայն ջրի խնդրի պատճառով։ Գյուղացիների տներում օրերով, անգամ ամսով մի կաթիլ ջուր չէր լինում։ Դեպի մոտակա այս աղբյուրը բերող 2 կիլոմետր ճանապարհը իրոք ջրի ճամփա էին դարձրել մեծ ու փոքր ծանր դույլերով զինված։ Ջուրը օրինակ մեկը էմի կողքին, ամյուսն է վերևա, 1 կիլոմետր կլինելի, 1-2 հատ այդպես։ Այսով է ձերքով էլ օլոր ոչ որ կարողանում ալի։ Վեդրոյով, կանիստրով, բանով օրեկան մի 2 անգամ գնում ենք երիկում ալի, խմելի համարի, բայց օրինակ բանի համար չերիք։ Մինչև հիմա գյուղում ջուր չլինելու պատճառը դառն ապրած այս պոմպակայանն է։ Մոտ 40 տարի առաջ տեղադրված պոմպերը այնքան են մաշվել, որ շարունակ խափանվում ու ջուր չեն մղում դեպի գյուղ։ Անսահ պոմպակայանի կմահաճությունները, սակայն սպիտակաշենցիների միակ անհարմարությունը չէ։ Այստեղ գտնվող պոմպերը նաև ծախսատար են։ Եթե նույնիսկ գործում են, այնքան շատ էլեկտրաէներգիա են օգտագործում, որ խլում են գյուղական համեստ բյուջեի մի զգալի մասը, ավելի քան 15%-ը։ Մեր գյուղի բյուջեն կազմում է մոտավորապես 4.200.000 դրամ, որը գոյանում է հողի հարկերից և գույքի հարկից։ Իսկ աշխատացնելով պոմպակայանը ծախսում ենք մոտավորապես 700 տարեկան 750.000 դրամ, որը գյուղացիներին կարողանում ենք ջուր տալ 4 օրում մեկ։ Հիմա գյուղը պոմպակայանի կարիք այլևս չունի։ Գյուղից վերև քարի տակ սառնորակ աղբյուրներ կան։ Մարդիկ մտածին, որ այստեղից կենարար հեղուկը կարելի է սպիտակաշեն հոսեցնել առանց հատուկ սարքեր աշխատացնելու, ինքնահոս եղանակով։ Հենց այստեղ աղբյուրի մոտ կառուցվեց ջրի կուտակման և մաքրման համակարգ, շինարարների խոսքով կապտար, ինչպես նաև ջրատար դեպի գյուղ։ Գտնվեց 72 միլիոն դրամ ֆինանսավորման աղբյուրը, ապրիլի վերջին շինարարներ հայտնվեցին այստեղ, հուլիսին շինարարությունը գրեթե ավարտված է։ Ջուրը բացելու համար ոչ մի տեսակի տեխնիկա կամ ասենք պայթեցման աշխատանքներ չի կարելի, որպեսզի ջրի ոչ մի կաթիլ չկորցնես, ռելեֆը խախտելու դեպքում ջուրը կարող ենք կորցնել։ Ձեռքի աշխատանքով այս բոլորը, ինչպես տեսնում եք, բացվել են և իջել են մինչև ջրամեկուսի շերտը։ 8 կիլոմետր երկարություն ունեցող ջրագիծ ենք կառուցել, որով որ ջուրը արդեն հասել է սպիտակաշեն և գյուղացիները մեծ խանդավառությամբ տոնում էին այդ օրը, որ ջուրը հասել էր այնտեղ։ Ջրագիծն անցնում է ահա այստեղով, 8 կիլոմետրանոց ջրատարը հիմնականում արդեն ծածկված է հողով։ Շինարարության համար փողը եկել է Արգենտինայից Հայաստան համահայկական հիմնադրամի միջոցով։ Արգենտինահայերը հիմնադրամի հավատարիմ նվիրատուներից են։ Միայն անցած տարվա հեռուստամարաթոնի ժամանակ 250,000 դոլար հանգանակություն են արել։ Այսօր սպիտակաշենում պատվավոր հյուր է Հայաստան հիմնադրամի Արգենտինայի տեղական մարմնի անդամ Խորխե Վարդպարոնյանը զավակների հետ։ Շինարարների գործը տեսավ, համոզվեց, արգենտինահայերը իրենց գումարը ջուրը չեն գցել, բարի գործի համար միշտ արժե ձեռքը գրպանը տանել։ Pour les Arméniens d'Argentine, je peux dire que je suis très content d'avoir vu un projet qui finit le Karabakh avec la coordination de tous les efforts du gouvernement, des villagers, des Arméniens de la diaspora. Vous aurez un futur brillant. Ջրի պես երկար կյանք ունենակ, ավանդական այս օրհնանքով սպիտակաշենցինները շնորհակալություն հայտնեցին Արգենտինայի իրենց հայրենակիցներին ու Հայաստան համահայկական հիմնադրամին, իսկ Խորխե Վարդպարոնյանը արգենտինահայերի անունից գյուղացիներին շնորհակալություն ասաց Ղարաբաղը հայկական պահելու համար։